Նախ խաղություն աստու ժողովրդին դա այն բառն է, որի մեջ կա մխիթարություն, որի մեջ կա հանգստություն։ Հատկապես սիրելիներ, մենք այս ժամանակների մեջ կարիք ունենք երկնային մխիթարության, երկնային միջամտության։ Այսօր ես ուզում եմ, որպեսզի մի հատված կարդամ Մատթեոս ավետարան 24-րդ գլխից ու մի քիչ ուսումնասիրություն անենք, տեսնենք, թե վերջին ժամանակներում ինչպիսի դժվարություններ է սպասվում Աստծո եկեղեցում։ Ես չեմ ուզում խոսեմ աշխարհում տեղի ունեցող վիճակների մասին, որովհետև աշխարհում ավելի ծանր ժամանակներ գալու են դեռ։ Բայց Աստվածաշունչը հորդորում է Աստծո սուրբերին, Աստծո եկեղեցում, որպեսզի զգուշ լինի, որովհետև վիճակներ են գալու եկեղեցու վրա։ Եվ ուզում եմ կարդամ ձեզ համար Մատթեոս ավետարան 24-րդ գլուխ առաջի խոսքից մինչև 14 համարը։ Մատթեոս 24 առաջի խոսքից. Երբ Հիսուս տաճարեն դուրս կելներ, աշակերտները նրա մոտ գնացին տաճարի շենքերը իրեն ցույցնելու։ Հիսուսը նրանց ասեց. «Կտեսնեք այդ ամեն բաները, ահա կասեմ ձեզ. Քար քարի վրա պիտի չմնա և բոլորը պիտի քանդվեն»։ Ու երբ նա Ձիթենյաս լեռը նստել էր, աշակերտները իրեն գնացին առանձին ու ասին. «Ասա մեզ, երբ պիտի լինի այդ բաները, և քու գալուստդ ու աշխարհի վերջի նշանը ինչ պիտի լինի»։ Պատասխանեց Հիսուսը. «Զգուշ կացեք, չլինի, որ մեկը ձեզ խափի, որովհետև շատերը պիտի գան իմ անունով ու ասեն, ես եմ Քրիստոսը. Եվ շատերը պիտի մոլորեցնեն, պիտի լսեք պատերազմներ ու պատերազմների լուրեր. Զգուշ կացեք, որ չխռովեք, որովհետև այս ամենը պետք է որ լինի, բայց դեռ վերջը չէ, որովհետև ազգի վրա պիտի ելնի ու թագավորություն թագավորության վրա, և տեղ-տեղ սովեր ու մահ տարաժամներ ու երկրաշարժեր պիտի լինեն, սակայն սրանք ցավերի սկիզբն են. Այն ժամանակ ձեզ նեղության պիտի մատնեն ու ձեզ պիտի սպանեն, և իմ անվան համար բոլոր ազգերին ատելի պիտի լինեք. Շատերը պիտի գայթակղվեն, և մեկս մեկ պիտի մատնեն ու մեկս մեկ պիտի ատեն. Շատ սուտ մարգարեներ պիտի ելնեն, և շատերը պիտի մոլորեցնեն. Անօրինությունը շատանալու համար շատերի սերը պիտի պաղի, բայց ով որ մինչև վերջ համբերի, նա պիտի ապրի։ Արքայության այս ավետարանը բովանդակ աշխարհի մեջ պիտի քարոզվի բոլոր ազգերին վկայություն լինելու։ Նրանից հետո վերջը պիտի գա։ Փառք Տիրոջը, եղբայրներ և քույրեր, Փառք Տիրոջը Տիրոջ կենդանի խոսքի համար, որ Աստծո խոսքի մեջ զգուշավորություն կա, Աստծո խոսքի մեջ ահազանգ կա, որ մենք ուշադրություն դարձնենք, թե ինչ բաներ են սպասվում և նախորոք պատրաստվենք դրանց սիրելիներ։ Եվ ես կուզեմ Տիրոջմով Սուրբ գրքից այս կարդացած հատվածից մենք դուրս բերենք տեղեր, թե ինչեր են սպասվում Աստծո եկեղեցում։ Մենք խոսեցինք կարդացած հատվածի մեջ, տեսանք, որ կային բաները, որ վերաբերում են համայն աշխարհին, համայն մարդկությանը, բայց սրա մեջ Հիսուս Քրիստոսը իր սուրբերին ասում էր, որ զգուշ եղեք, որովհետև որոշակի բաներ տեղի են ունենալու հենց եկեղեցում։ Ես ուզում եմ, որպեսի սիրելիներ, հարգելի ունկնդիրներ, հաշվի առնելով մեր այս վերջին ժամանակները, այս դժվար ժամանակները, հիմա էլ մենք իրար հետ շփվում ենք վիրտուալ հարթակով, օնլայն պաշտամունք ենք կազմակերպել և մասնակցում ենք այդ պաշտամունքին, բայց ես գիտեմ մի բան, որ գալու է օրը, որ մենք հավաքվելու ենք մի տեղ, որ մենք հավաքվելու ենք ու այդ տեղը անբաժան է լինելու մեր բոլորիս համար, որ մենք հավիտյանս հավիտենից իրար հետ ենք լինելու, փառավորելու ենք մեր Տիրոջը, մեծարելու ենք մեր Տիրոջը, այլևս իրար չենք կարոտելու, որովհետև մենք իրար հետ ենք լինելու և մեր օրերը և մեր ժամանակները անց ենք կացնելու Տիրոջը փառավորելով, Տիրոջը մեծարելով։ Թեև չունենք այդ հնարավորությունը հիմա միմյանց հետ շփվելու, բայց գալու է ժամանակը, որ մենք միանալու ենք և այլևս չենք բաժանվելու։ Բայց Հիսուս Քրիստոսն ասում էր սիրելիներ, որ այդ ժամանակին պատրաստվել ապետ, այդ ժամանակի համար պատրաստվել ապետ։ Եվ ես ուզում եմ, որպեսի կարդամ, կարդացած հատվածի Մատթեոս ավետարան 24-րդ գլուխ 4 և 5 համարները, որտեղ որ գրված էր, Հիսուսը պատասխանեց նրանց. «Զգուշ կացեք, որ չլինի, որ մեկը ձեզ խափի,
Որովհետև շատերը պիտի գան իմանով ու ասեն, ես եմ Քրիստոսը եւ շատերին պիտի մոլորեցնեն։ Սիրելիներ, Հիսուս Քրիստոսը տաճարից դուրս եկավ եւ աշակերտները մոտեցան Հիսուս Քրիստոսին ու ցույց տվեցին տաճարի ճոխությունը եւ տաճարի շքեղությունը։ Հիսուսը երկնքից էր եկել, նա Աստված էր։ Նա Աստծու որդի էր, նա եկավ մարդկության համար իր կյանքը դնելու։ Նա ավելի ճոխություն եւ ավելի շքեղություն տեսել էր երկնքում։ Նա այդ երկնքի այդ քաղաքի այն ճոխ քաղաքի, որը որ Սուրբ Գիրքը ասում է, որ թափանցիկ ոսկին թափանցիկ ապակու պես է, ինքը դա դրա ճարտարապետն է, ինքը դրա հիմնադիրն է, ինքը դրա կառուցողն է։ Հիսուսին չէր զարմացնում այդ տաճարի շքեղությունը, բայց Հիսուսը շրջվեց աշակերտներին ու ասեց. Տեսնում եք այս տաճարը, քար-քարի վրա պիտի չմնա, բոլորը պիտի քանդվեն։ Հետո մենք տեսնում ենք 3-րդ համարի մեջ, որ աշակերտները մոտեցան առանձին Հիսուս Քրիստոսին, երբ որ նա ծիծաղած լեռը նստել էր, մոտեցան ու ասեց Սինտեր, երբ պիտի լինի այդ բաները։ Հիսուսն ասեց, ասեց հետևյալը, որ զգուշ կացեք, չլինի, որ մեկը ձեզ խաբի, որովհետև շատերը պիտի գան իմանով ու ասեն, ես եմ Քրիստոսը, եւ շատերը պիտի մոլորեցնեն։ Առաջի բանը, որի մասին ես ուզում եմ խոսեմ, սիրելներ, դա մոլորությունն է, որ գալու է եկեղեցու վրա։ Մոլորությունը չի գալու եկեղեցու վրա, որպեսզի եկեղեցուն, ես չգիտեմ, եկեղեցու մեջ առաջացնի խառնաշփոթություններ, թեև նման բաներ դարձյալ լինելու են, բայց Հիսուսի ասած այս մոլորությունը տեղեր ունենում հենց իր անձի շուրջ, սիրելիներ, եւ եկեղեցում դա պետք է տեղի ունենա հենց Քրիստոսի անձի շուրջ, որտեղ Հիսուսն ասում էր, որ կգան ու կասեն, ես եմ Քրիստոսը, շատերին պիտի մոլորեցնեն, շատերին պիտի շփոթեցնեն։ Ինչու է մոլորությունը տեղի ունենում հենց Քրիստոսի անձի շուրջ, սիրելիներ, որովհետև Հիսուս Քրիստոսով մարդկանց համար պատրաստվեց հավիտենական կյանք։ Հիսուս Քրիստոսով մարդկանց համար պատրաստվեց հավիտենական արքայություն։ Հիսուս Քրիստոսով խափանվեց մեղքի ծրագիրը։ Հիսուս Քրիստոսով խափանվեց մեղքի դատապարտությունը։ Եվ հենց մոլորությունը Քրիստոսի անձի շուրջը։ Եվ Սատանան ինքը կազմակերպում է բոլոր սուրբերի կյանքի մեջ նման մոլորությունները, որպեսզի մարդիկ շեղվեն Քրիստոսից, որպեսզի մարդիկ շեղվեն ճշմարտությունից։ Բայց Հիսուսն ասում էր. Զգուշ կացեք, որ չխռովեք, որովհետև շատերը կգան իմանով ու կասեն, ես եմ Քրիստոսը, եւ շատերին պիտի մոլորեցնեն։ Եղբայրներ եւ քույրեր, մոլորությունը տեղի ունենալու Քրիստոսի անձի շուրջ, ասեցինք, նրա աշխարհ գալու շուրջ, որ ինքը մարմնով աշխարհ եկավ։ Եվ Հովհանես Առաքյալն էլ է գրում այդ մասին, որ պետք է գա ժամանակ, որ մարդիկ Քրիստոսին մարմնով եկած պիտի չընդունեն, եւ նույնիսկ պետք է դատապարտեն նրանց, ովքեր որ ընդունում են Քրիստոսին մարմնով եկած։ Մոլորությունը տեղի ունենալու Քրիստոսի խաչի շուրջ, Քրիստոսի արյան շուրջ, Քրիստոսի բերած արքայության շուրջ է տեղի ունենալու այդ մոլորությունը, Քրիստոսի հարության շուրջ է տեղի ունենալու այդ մոլորությունը, Քրիստոսի համբարձման շուրջ է տեղի ունենալու այդ մոլորությունը, Քրիստոսի բարեխոսության շուրջ է տեղի ունենալու այդ մոլորությունը։ Եվ մենք հիմա էլ տեսնում ենք, որ մարդիկ շատ-շատ երկրներում շատ-շատ թեև կոչվում են քրիստոնյաներ, բայց այն ամենայնիվ Քրիստոսի բարեխոսությունը մի կողմ են թողել, ընդունում են ինչ որ սուրբի, ընդունում են ինչ որ որևէ մեկ այլ անձնավորության միջնորդությունը բարեխոսության առումով։ Եվ Հիսուսն ասում էր նախորոք, որ զգուշ եղեք, որովհետև շատերը պետքա գան եւ պիտի մոլորեցնեն։ Մոլորեցնեն այս նման հարցերի շուրջ, սիրելիներ։ Դոկտրինը ճանաչումը փառավորվի։ Մոլորությունից պաշտպանվելու համար Աստվածաշունչը մեզ հորդորում է, որ մենք խիստ կապ ունենանք հենց Աստվածաշնչի հետ։ Օփսեն Մարկարեն 4-րդ գլուխ 6-րդ համարում գրում է հետևյալ տողերը. Իմ ժողովուրդս բնաջինջ եղավ գիտություն չունենալու պատճառով, եւ շարունակության մեջ ասում է, որովհետեւ մերժեցին գիտությունը։ Մերժել գիտությունը նշանակում է չկարդալ Աստվածաշունչը, չշփվել Աստվածաշնչի հետ, չապրել Աստվածաշնչով, չփահել Աստվածաշնչի խոսքերը։ Սա ինքստինքյան բերում է մոլորություն, սիրելիներ։ Եվ եթե մենք ուզում ենք, որպեսի
Պաշտպանված լինենք այդ մոլորություններից, մենք պետք է նկատի ունենանք եղբայրներ եւ քույրեր, որ մեր կապը պետք է լինի Աստվածաշնչի հետ։ Պողոս Առաքյալը Տիմոթեոսին Աստվածաշնչի վերաբերյալ գրում է. Բոլոր գիրքը Աստծո շունչն է եւ օգտակար մխիթարության, վարդապետության, Աստծո մարդուն շտկելու եւ արդարության մեջ խրատելու համար։ Որպեսզի Աստծո մարդը կատարյալ լինի ամեն բարի գործերի համար պատրաստված։ Այսօր եթե մենք մերժում ենք Աստծո խոսքը, այսօր եթե չենք կարդում Աստծո խոսքը, չենք շփվում Աստծո խոսքի հետ, չենք առնչվում Աստծո խոսքի հետ, իմացեք, մլորությունը մեզ շատ շուտ կբռնի։ Բայց եթե մենք կապվենք Աստծո խոսքի հետ, կապվենք Աստվածաշնչի հետ եւ Աստվածաշնչի խոսքերը իրականություն դարձնենք մեր կյանքի մեջ, մենք պաշտպանված կլինենք մլորություններից։ Թող Տիրոջ աննա փառավորվի սիրելիներ։ Առաջի բանը, որի մասին ուզում եի խոսեմ, դա այս մոլորությունն է, որ պետք է գա եկեղեցու վրա։ Երկրորդի մասին ուզում եմ կարդալ Մաթեոս Ավետարան 24-րդ գլուխ 6-ից 8 համարներում, որտեղ որ գրված է. «Պիտի լսեք պատերազմներ եւ պատերազմների լուրեր։ Զգուշ կացեք, որ չխռովեք, որովհետեւ այս ամենը պետք է որ լինի, բայց դեռ վերջը չէ»։ Որովհետև ազգ-ազգի վրա պիտի ելնի եւ թագավորություն թագավորության վրա եւ տեղ-տեղ սովեր մահտարաժամներ ու երկրաշարժեր պիտի լինեն։ Սակայն սրանք ցավերի սկիզբն են։ Սիրելիներ, ես այս հատվածները կարդալով չեմ ուզում վախացնել որևէ մեկին։ Պարզապես ուզում եմ զգուշացնել, որ գալու են նման բաներ, որ մենք նախորոք պատրաստվենք։ Առհասարակ մենք գիտենք, որ ցանկացած մի փորձություն, ցանկացած մի դժվարություն, որ գալու է ինչ-որ մի երկրի վրա, երկրում նախորդ արտակարգ վիճակը հայտարարվում, որպեսզի մարդիկ կարողանան պաշտպանվել այդ գալիք դժվարություններից, այդ գալիք փորձություններից։ Եվ Հիսուս Քրիստոսը սա չէր ասում, որպեսզի աշակերտները վախենան, աշակերտները սարսափեն։ Հիսուս Քրիստոսը ասում էր, որպեսզի աշակերտները զգուշանան, որ նման բաներ գալու է եկեղեցու վրա, որպեսզի կարողանան եւ իրենք զգուշանան եւ պատրաստեն եկեղեցու մնացած սուրբերին, որ նման բաներին կարողանան դիմագրավել և կարողանան հաղթական դուրս գալ նման փորձությունների և նման դժվարությունների ժամանակ։ Թող Տիրոջ աննա փառավորվի սիրելիներ։ Երկրորդ բաժնի մեջ մենք տեսնում ենք, որ եկեղեցու վրա գալու է խռովություններ, որ մարդկանց սրտերը պետք է սրտերը խռովեն, որովհետև լսելու են պատերազմներ, պատերազմների լուրեր, տեսնելու են, որ ազգ-ազգի վրա է ելնելու թագավորություն, թագավորության վրա, տեղ-տեղ սովերա լինելու, մահտարաժամա լինելու, երկրաշարժա լինելու։ Եվ այս ամենը Հիսուս Քրիստոսը նախորոք ասել էր աշակերտներին։ Մենք թեև այս փորձություններից շատ բաների ականատես ենք եղել, երկրաշարժի ենք ականատես եղել, մենք հայերս ականատես ենք եղել, սովի ականատես ենք եղել բավականին դժվարությունների, բայց այնուամենայնիվ Աստվածաշունչը հորդորում է, որ սրանք հաջորդաբար են լինելու սիրելիներ։ Եվ հիմա էլ մենք տեսնում ենք, որ բավականին լուրջ փորձություն է եկել, որ մենք չենք կարողանում հավաքվենք եկեղեցով, մենք չենք կարողանում միաբան աղոթքներ բարձրացնենք, միաբան պաշտանմունք անենք, միաբան փառաբանություն կազմակերպենք երկնային Տիրոջը։ Թեև փառք Տիրոջը այս վիրտուալ տարբերակի համար էլ, այս օնլայն պաշտանմունքի համար էլ, որ մենք կարողանում ենք գոնե այս տարբերակով շփվել միմյանց հետ, բայց սիրելիներ, ուզում եմ ասեմ հետևյալը, որ խռովությունը սա գալիս է մարդու եսից, մարդու անձի դրսևորումից։ Մենք կարդում ենք Սուրբ Գրքի մեջ ու տեսնում ենք, որ Պողոս Առաքյալը ասում էր, որտեղից է ձեր մեջ կռիվներ, որտեղ որ կռիվ կա, որտեղ որ վիճաբանություն կա, որովհետև մարմնավոր եք։ Մարդու եսը մարդուն դարձնում է մարմնավոր, եւ ըստ դրան մարդը գնում է անհաշտության, ըստ դրան մարդը վարվում է անհաշտությունով, սիրելիներ։ Աստվածաշնչում մի հետաքրքիր պատմություն կա գրված առաջի թագավորաստղերի մեջ, գրված է, որ երբ որ Սամուելը մարգարեն ինքը շատ փոքր էր, հեղի որդիները գնացին պատերազմի, եւ պատերազմից պարտված վերադարձան, եկան հեղի քահանայի մոտ եւ խնդրեցին իրանց հորը, հետո բռնադատեցին իրանց հորը, որպեսզի իրենց հայրը ուխտի տապանակը տա, որպեսզի ուխտի տապանակը տանեն պատերազմի։ Նրանք, ովքեր որ Աստվածաշնչին որոշ տեղեկություն չունեն, ես մի փոքր նկարագրեմ ուխտի տապանակի էությունը, թե ինչ էր ուխտի տապանակը։ Ուխտի տապանակը 120 սանտիմետր երկարության, 60 սանտիմետր լայնության և 60 սանտիմետր բարձրության մի արկղ էր,
որը կառուցվել էր Մովսես Մարգարեի ձեռքով։ Եվ այդ արկղի արկղը դրսից ու ներսից ոսկով պատած էր, այդ արկղի մեջ Ահարոնի ծաղկած գավազանն էր, այդ արկղի մեջ սափորով մանանայեր դրված, այդ արկղի մեջ օրենքի գիրքներ դրված։ Եվ վերջապես Աստվածաշունչը այսպիսի հրահանգ էր տվել Իսրայել ժողովրդին, որ միայն Իսրայել ժողովրդի ղևիի սերունդից կպնեն այդ տապանակին, տապանակը տեղափոխելու համար, տապանակը ինչ որ տեղից տեղ տանելու համար։ Եվ եթե այդ Իսրայել ժողովրդից մեկ այլ սերունդից որևէ մեկը կպնում էր այդ տապանակին, անշուշտ մեռնում էր։ Աստվածաշունչը նման խորդոր էր տվել Իսրայել ժողովրդին, որ բացի ղևտացներից ոչ մեկը չկպնեն տապանակին։ Եվ հեղինի որդիները եկան իրենց հորը բռնադատեցին ու ասին, որ մենք գիտենք պատմությունից, որ Երուսաղեմի Երիքովի գրավման ժամանակ Իսրայելի ժողովուրդը ուխտի տապանակով են գրավել այդ պատերազմը։ Այդ ժողովրդին հաղթել են ուխտի տապանակով։ Հիմա մենք գնացինք պատերազմի եւ մեր պատերազմը հաջողության չհասանք մեր պատերազմում, որովհետեւ ուխտի տապանակը մեր հետ չէր։ Բռնադատեցին իրենց հորը, բայց հերը վախենում էր։ Լինելով քահանայապետ ասում էր, չէ, ես վախենում եմ, որ դուք տապանակը թողնեք թշնամիների ձեռքը, փղշտացիների ձեռքը եւ նրանք տապանակը տանեն գերության։ Բայց Աստվածաշնչում գրված է, որ հեղինի որդիները չլսեցին իրենց հորը եւ վերցրեցին ուխտի տապանակը եւ տարան իրենց հետ պատերազմի։ Տարան պատերազմի, պատերազմի ժամանակ նրանք պարտվեցին։ Պարտվեցին պատերազմում եւ Աստվածաշնչում գրված է, որ տապանակը տարվեց գերության։ Փղշտացիները վերցրեցին տապանակը, տարան դրեցին իրենց Դագոնի կուրքի տունը։ Եվ գրված է, հաջորդ առավոտ եկան, տեսան Դագոնի արցանը, որ իրենց կուրքի արցանն էր, ընկել էր, եւ արցանը ուղեցին, գնացին եւ հաջորդ առավոտյան նորից եկան, տեսան, որ արցանը եւ ընկել էր, եւ արցանի գլուխը եւ ձեռքերը եւ ոտքերը փշրվել էին։ Հետո այս անձնավորությունները տապանակը հանեցին Դագոնի կուրքի տանից եւ իրենց քաղաքների մեջ պտտեցրեցին։ Որ քաղաքը տանում էին, այդ քաղաքում դժվարություններ էր տեղի ունենում, մտներ էին դուրս գալիս, իրենց արոտավայրերը վնասում էին, իրենց արոտը ավերում էին, եւ վերջապես ժողովրդի վրա ուրուստներ էր առաջանում եւ ժողովուրդը հիվանդանում էին, ոմանք էլ, ես չգիտեմ, մեռնում էին, Աստվածաշունչը չի նկարագրում նրանց մահվան մասին, բայց այնուամենայնիվ այդպիսի պալարներ դուրս էին գալիս մարդկանց վրա։ Եվ այս մարդիկ հասկացան, գրված Աստվածաշնչում, որ 7 ամիս տապանակը մնաց փղշտացիների մոտ։ Այս մարդիկ հասկացան, որ այս իրանց այդ պատերազմումա Իսրայելի Աստվածը։ Եվ վերադարձրեցին տապանակը, նոր սայլ սարքեցին, տապանակը դրեցին նոր սայլակի վրա, նոր երիժներ լծեցին եւ այդ տապանակը ուղարկեցին դեպի Իսրայել ժողովրդի կողմը, դեպի Իսրայելի երկիրը։ Իսրայելացիները տեսան, որ տապանակը գալիս է դեպի իրենց, գնացին, վերցրեցին ու բերեցին, Աստվածաշնչում գրված է, որ դրեցին Աբինադաբ անունով մի անձնավորության տան մեջ, որը ղևտացի չէր, որը ղևիի սերունդից չէր, բայց տապանակը դրել էին այս անձնավորության տան մեջ, մի սենյակի մեջ, եւ գրված է, որ շատ երկար տարիներ տապանակը մնաց այս անձնավորության տան մեջ։ Ես ուղղակի մի փոքր հաշվարկ եմ արել, որ դա այն ժամանակ էր, որ Սամուել Մարգարեն փոքր էր, որովհետեւ Սամուելը դեռ փոքր Մարգարե փոքր էր, որ հեղի հետ տաճարում ծառայություն էր անում, հետո Սամուելը մեծացավ, Սաբուղին թագավոր օծեց, Սաբուղը 40 տարի թագավոր եղավ, եւ այդ 40 տարուց հետո Դավիթը եկավ նստեց թագավոր, եւ գրված է, Դավիթը Աբինադաբի տանից տապանակը հանեց եւ ուզում էր տեղափոխել դեպի Երուսաղեմ։ Եվ ճանապարհին, երբ որ նոր եզներով լծել էին տապանակը եւ բերում էին դեպի Երուսաղեմ, գրված է, որ տապանակը ծրվել էր, որ պետքա սայլակից ընկներ։ Աբինադաբի որդին Ոզյան փորձեց ուղի տապանակը, փորձեց շտկի տապանակը, որ հանկարծ չընկնի, եւ գրված է, որ ինքը ձեռքը երկարացրեց տապանակի կողմը եւ հարված եկավ Ոզյայի վրա եւ Ոզյան մեռավ։ Սիրելիներ, այս պատմությունը, երբ որ ես կարդացի, ավելի նենց խորը ձևով մտածեցի այս պատմության վերաբերյալ, ես հասկացա մի բան. ո՞նց Տեր Աստված, այս ինչ օրենք է։ Փղշտացիները կպնում էին այդ տապանակին, քաղաքից քաղաք էին տանում, անթլպատ մարդիկ, բացում էին տապանակի կափարիչը, տեսնում էին ինչ կա ներսում, ու այս մարդկանց ոչ մի վնաս չէր լինում։ Հանկարծ հրյամ կպավ տապանակին եւ մահացավ։ Սիրելիներ, Աստված ինձ մի կարևոր խորհուրդ բացեց, երբ որ մտածում եմ ես ուղությամբ, եւ խորհուրդը հետեւյալն է.
Տապանակը համարվում էր Աստծո բնակարան, այնտեղ դրված էր օրենքի գիրքը, եւ Աստված ինքը ասում էր, որ տապանակը դա իմ բնակարանն է։ Եվ սիրելիներ, մենք նայում ենք Սուրբ Գրքի մեջ ու տեսնում ենք հետեւյալը, որ Պողոս առաքյալը Կորինթոսի հավատացյալներին, Կորինթոսի սուրբերին ասում է. Դուք չգիտեք, որ Տիրոջ տաճարը եւ Աստծո հոգին բնակվում է ձեզանում։ Եթե մեկը Աստծո տաճարը ապականի, Աստված էլ նրան է ապականելու։ Ես ես խոսքերը վերեցի ու դրեցի ես պատմության կողքին եւ հասկացա հետեւյալը, որ ես իրավունք ունեմ որևէ մի հավատացյալի հասցեին բացասական արտահայտելու, որովհետեւ նա Աստծո բնակարան է։ Գուցե նա տկար է, գուցե նա ընդած վիճակի մեջ է, բայց այնուամենայնիվ այս անձնավորությունը Աստծո բնակարան է։ Երբ որ մենք նայում ենք սուրբ մարդկանց, ովքեր որ Աստվածաշնչի մեջ հզոր գործեր գործեցին, մենք տեսնում ենք, որ իրենց ժամանակին այս մարդիկ տկար են եղել, հետո Աստված այս մարդկանց պատրաստել է, բարձրացրել է։ Այսօրվա տկարը մենք չգիտենք վաղը ով է լինելու, գուցե այսօրվա տկարը վաղվա զորավորն է լինելու։ Մենք այս մասին ոչինչ չգիտենք, սիրելիներ, բայց ես ուզում եմ ասեմ հետևյալը, որ հանկարծ չլինի, որ մեր մեջ խռովություն լինի որևէ մի հավատացյալի նկատմամբ, որովհետև այս խռովությունից առաջանում են մեր մեջ բավականին լուրջ դժվարություններ, որովհետև մեր սիրտը հաշտ չի լինում մեր հավատացյալների, մեր քրոջ, մեր եղբոր նկատմամբ, եւ արդյունքում նայա, որ նա Տիրոջ տաճար է եւ իմ սիրտը նրա հետ հաշտ չի։ Աբինադաբի որդին Ոզյան կպավ տապանակին, անհավատները կպնում էին, անթլպակները կպնում էին, ոչ մի վնաս չէր լինում։ Հավատացյալը կպավ, հրեան կպավ տապանակին եւ այս անձնավորության վրա պատիժ եկավ։ Սիրելիներ, զգուշություն անեն ցանկացած մի հավատացյալի հասցեից խոսելու։ Գուցե մարդիկ թերագնահատում են իրենց հոգևոր առաջնորդներին, գուցե թերագնահատում են իրենց կողքիններին, գուցե թերագնահատում են իրենց հավատակից եղբայրներին կամ քույրերին։ Այնուամենայնիվ սա լուրջ զգուշավորության է մեզ տանում, սիրելիներ, որ հանկարծ նման բան չլինի մեր կյանքում։ Եվ սա Հիսուս Քրիստոսը բերում էր, կապում էր վերջի ժամանակների հետ, նկատի ունենալով, որ եկեղեցում նման բաներ լինելու են։ Եվ եթե դու հայտնաբերում ես որևէ մեկի կողմից նման բան, ես կխնդրեմ քեզ, որպեսզի դու տվյալ անձնավորության հետ շատ զգուշ աշխատանք տանես, որ այդ անձնավորությունը հետ դառնա դատելուց, ատելուց, չարախոսելուց, զրպարտելուց, մարդկանց վնասելուց, որովհետև սա շատ ծանր հանցանք է։ Եվ Աստծո խոսքը ասում է, որ ձեզ կպնող իմ աչքի բիբին է կպնում։ Էնպես որ եթե մի սուրբի հասցեին ես բացասական բան նույնիսկ մտածեմ, ես գործ ունեմ Տիրոջ հետ, սիրելիներ, թող Տիրոջ աննա փառավորվի։ Երկրորդ բանը, որի մասին ես ուզում եմ խոսեմ, դա խռովությունն է, բայց ուզում եմ կարդամ սրահից զուգահեռ երկրորդ Թիմոթեոս երկրորդ գլուխ, սիրելիներ, երկրորդ գլխից մի հատված, երկրորդ Թիմոթեոս երկրորդ գլուխ, երկու տեղ կկարդամ։ Ուրեմն Պողոս առաքյալը գրում է հետևյալ տողերը, ասում է ինքը այնտեղ երկրորդ գլուխ, ուրեմն 14 խոսքում ասում է. այս բաները նրանց միտքը ձգելով, ովքեր որ Աստուն հակառակ են գործում, ասում է այս բաները նրանց միտքը ձգելով, Տիրոջ առջև վկայելով խոսքերի վրա, որպեսի վեճ չանեն, որ ոչ մի լավ բանի օգտակար չի, հապա միայն կկործանի լսողներին։ Սուրբ Գիրքը հորդորում է, որ ցանկացած վիճաբանություն կործանում է լսողներին։ Եվ մյուս հատվածը, որ գրված է 23-րդ խոսքում, երկրորդ գլուխ, երկրորդ Թիմոթեոս, բայց հիմարական ու ամեն անիմաստ վեճերից մի կողմ քաշվիր, իմանալով, որ սրանցից կռիվներ են ծնվում։ Եվ Աստվածաշունչը հորդորում է, Պողոս առաքյալը Թիմոթեոսին հորդորում է հետևյալը, որ հետ քաշվիր անիմաստ ու հիմարական վեճերից, որովհետև դրանցից կռիվներ է ծնվում։ Սիրելիներ, մարդիկ կան, գալիս են եկեղեցի, բայց իրանք փոխված չեն, բայց իրանք չեն հանդիպել Հիսուս Քրիստոսին, նրա խաչի զորության տակ չեն մտել, իրանց հին անձը չեն բարձրացրել Քրիստոսի խաչի վրա, եւ չեն համարում, որ իրանց հին անձը Քրիստոսի խաչի վրա է։ Նրանք թեև եկեղեցու մեջ են, բայց հնարավոր է դրսևորվեն մարմնավորապես, եւ վեճեր եւ վիճաբանություններ առաջացնեն, անհաշտություններ առաջացնեն եկեղեցում։ Եվ Պողոս առ եւ Հիսուս Քրիստոսը
Այս ամենը նկատի ունենալով նախորդ աշակերտերին ասում էր. Զգուշացեք, որ չխռովեք, որովհետև պետք է լինեն վեճեր, պատերազմներ եւ նման բաներ։ Թող Տիրոջ անունը փառավորվի եղբայրներ քույրեր։ Երրորդ բանը, որի մասին ուզում եմ կարդամ, գրված է Մատթեոս դարձյալ 24-րդ գլխի 9-րդ խոսքում։ Ասում է, այն ժամանակ ձեզ նեղության պիտի մատնեն եւ ձեզ պիտի սպանեն, ու իմ անվան համար բոլոր ազգերին ատելի պիտի լինեք։ Երրորդ գալի, երրորդ բանը, որ պետք է գա եկեղեցու վրա, դա հալածանքն է սիրելիներ։ Մենք կարդում ենք Աստվածաշնչի մեջ, որ դեր առաջի դարից Աստու եկեղեցին ենթարկվեց բազմատեսակ ու շատ ծանր հալածանքների, շատ ծանր նեղությունների։ Ասեմ, որ այս թեման շատ շատերին թեև դուր չի գալիս, ինձ էլ չի դուր գալիս սիրելիներ, որ պետք է լինի հալածանք, բայց այն ամենայնիվ Հիսուս Քրիստոսն ասեց, որ դրանք պետք է լինեն եկեղեցում։ Եվ մենք անշուշտ երբևիցե պետք է հայտնվենք նման հալածանքների մեջ, եթե Տերը կամենա իհարկե։ Բայց ասեմ ձեզ մի բան, որ այս հալածանքների մեջ Աստու ներկայությունը երբ որ լինում է սիրելիներ, մարդիկ ի վիճակի են լինում տանեն հալածանքը եւ նեղությունը։ Շատ ժամանակ փորձությունը գալիս է մեզ, շատ ժամանակ նեղությունը, դժվարությունը գալիս է մեզ։ Մենք առաջի հայացքից կարծես թե չենք զգում այդ փորձության մեծությունը, բայց երբ որ փորձությունը գալիս է, ինչ որ մի ժամանակ ապրում ենք այդ փորձության մեջ, եւ փորձությունը երբ որ հեռանում է մեզանից, մենք փորձության հետևից նայում ենք, ասում ենք, «Էս ինչ մեծ փորձություններ, էս ո՞նց եմ դիմացել, էս ո՞նց եմ հաղթահարել»։ Դա եղել է Տիրոջ ներկայությունը, սիրելիներ, որ երբ որ Տիրոջ ներկայությունը գալիս է մեր կյանքի մեջ, մենք ի վիճակի ենք ցանկացած նեղության, ցանկացած դժվարության հաղթահարելու։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Այս հալածանքները, որ լինում են եկեղեցու վրա, Աստված իր շնորհք, Աստված իր զորությունը ավելի է տարածում եկեղեցու սուրբերի կյանքի մեջ։ Մեր Հայաստանի եկեղեցին է կոմունիստական ժամանակաշրջանում ունեցել շատ լուրջ հալածանքներ։ Ես հանդիպել եմ շատ եղբայրների, որոնք որ իրենց կյանք անց են կացրել բանտերում, անց են կացրել նեղությունների, անց են կացրել դժվարությունների մեջ։ Սակայն այս մարդիկ զորավոր են եղել։ Այս մարդիկ թեև ֆիզիկապես իրանք թույլ են եղել, թեև ֆիզիկապես իրանք տկար են եղել, բայց այնուամենայնիվ կարողացել են հաղթահարել 20 և 30 տարվա բանտարկությունները։ Ինչի շնորհիվ? Աստծո ներկայության շնորհիվ, սիրելիներ։ Այնպես որ փորձությունից ու հալածանքից պետք չի վախենալ։ Փորձության և հալածանքի ժամանակ Աստված գալիս է մեզ ընդառաջ, սիրելիներ։ Աստված գալիս է մեզ ընդառաջ և մեզ զորացնում է։ Ստեփանոսը, երբ որ կանգնած էր դժվարության առջև, երբ որ Ստեփանոսին պատրաստում էին քարկոծեին, ինքը խոսում էր հալածանքների մասին ու ասում էր, «Մարգարեներից ձեր հայրերը ո՞ր մեկին չքարկոծեցին»։ Եվ հաջորդ քայլին հենց Ստեփանոսին քարկոծեցին, սիրելիներ։ Եվ ասեմ մի գաղտնիք էլ Ստեփանոսի կյանքի մեջ, որ հեշտ չի, սիրելիներ, մահվան ժամանակ Հիսուս Քրիստոսին նմանվել։ Շատ ժամանակ մենք, երբ որ հանգիստ ենք ընկնում, շատ ժամանակ, երբ որ մեր կյանքը բարեկեցիկ է լինում, այդ ժամանակ հեշտ է նմանվել Քրիստոսին։ Բայց երբ որ մահը մոտենում է, նեղությունը մոտենում է, այդ ժամանակ դժվար է Քրիստոսին նմանվել։ Բայց Ստեփանոսի մոտ ստացվեց այդ բանը։ Ինչի շնորհիվ? Նա, երբ որ Քրիստոս, երբ որ իրան քարերով խփում էին, քարկոծում էին, եւ գրված է, որ հենց այնտեղ էլ կընկնեց Ստեփանոսի մատանացուն, Ստեփանոսը իր հայացքը ուղղեց երկին ու տեսավ Աստծո մարդուն զորության, Աստծո որդուն զորության աշկողմում կանգնած, այսինքն Հիսուս Քրիստոսին, տեսավ Աստծո աշկողմում կանգնած, ինքը այսպիսի խոսքեր արտահայտեց. «Հայր, ներիր սրանց, չեն հասկանում ինչ են անում»։ Որ այդ խոսքերը իրենց առաջ ասել էր Հիսուս Քրիստոսը, երբ որ խաչն էին բարձրացրել Հիսուս Քրիստոսին մեր մեղքերի եւ մեր հանցանքների համար, Հիսուսն էլ էր ասում, «Հայր, ներիր սրանց, չեն հասկանում ինչ են անում»։ Եվ այդ նույն խոսքերը Ստեփանոսը կարողացավ կրկնել իր կյանքի վերջի վայրկյանի մեջ։ Ինչի շնորհիվ? Որ իր տեսադաշտում ինքը ուներ Հիսուս Քրիստոսին, որ կանգնել էր Աստծո աչքում եւ ձեռքերը տարածված դիմավորում էր Ստեփանոսին, սիրելիներ։ Այսօր փորձությունը եւ հալածանքը ավելի փոքր են, քան թե հոգեոր մարդիկ, քան թե հոգեոր մարդկանց կարողությունը։ Մենք չպետք է վախենանք ոչ մի դժվարությունից եւ ոչ մի նեղությունից։ Չեմ ուզում ամպագորգոր հայտարարություններ անեմ, բայց այնուամենայնիվ ես գիտեմ ես մի բանը, որ մարդ, երբ որ մնում է Քրիստոսի մեջ, ինքը զորավոր է լինում։ Քրիստոսը նրան զորացնում է,
եւ նեղության ժամանակ եւ դժվարության ժամանակ եւ ցանկացած դժվարություն ցանկացած նեղություն երբ որ մեր գալիս է երբ որ գալիս է մեզ եւ մենք մտածում ենք որ մեր կարողություններ հերիք չի արդեն այս վարկյանից հետո այս ակնթարթից հետո ես պետք է ընկնեմ իմ հոգեվոր վիճակից իմացեք հենց դրա հաջորդ ակնթարթը հենց դրա հաջորդ վարկյանը օրնության եւ հանգստության եւ խաղաղության վարկյանն է եթե մենք կարողանում ենք հաղթահարել դա սիրելիներ մենք երբ որ Քրիստոսի մեջ ենք դա ստացվում է հաղթահարել թող Տիրոջ ջանը փառավորվի եղբայրներ եւ քույրեր եւ ուզում եմ որպեսի կարդամ 4-րդ դժվարության մասին որ պետք է գա սուրբերի վրա գրված է Մատթեոս 24-րդ գլուխ 10-11 համարներում շատերը պիտի գայթակղվեն եւ մեկս մեկ պիտի մատնեն եւ մեկս մեկ պիտի ատեն շատ սուտ մարգարեներ պիտի ելնեն եւ շատերը պիտի մոլորեցնեն Սուրբ գիրքը ասում է որ գայթակղություն է գալու 4-րդ տեղում Հիսուս Քրիստոսն ասել որ գայթակղություններ են գալու որ մարդիկ պետք է շեղվեն շեղվեն այն սկզբունքներից շեղվեն այն բաներից որ իրենք մի ժամանակ սրտով կապված են եղել եւ գայթակղություն է գալու հավատքի նկատմամբ գայթակղություն է գալու հավատքի կյանքի նկատմամբ եւ մարդիկ թողնելու են հավատքի կյանքը եւ Հիսուս Քրիստոսը մեզ նախորոք ասել որ զգուշացեք Նախորոք ասես որ զգուշությամբ անցկացրեք ձեր օրերը որ հանկարծ չլինի որ այս գայթակղությունները երբ որ գան ձեզ խորտակեն ասես որ պատրաստ եղեք որ երբ որ գայթակղությունները գան դուք ուժ ունենաք դուք հաղթանակ ունենաք գայթակղությունների նկատմամբ Թող Տիրոջ ջանը փառավորվի սիրելիներ եւ ուզում եմ որպեսզի քանի որ ժամանակն էլ արդեն ուշ է ուզում եմ 5-րդն էլ կարդամ որի մասին գրված է Մատթեոս 24-րդ գլուխ 12 համարում Ասում է անօրինությունը շատանալու համար շատերի սերը պիտի պաղի բայց ով որ մինչև վերջ համբերի նա պիտի ապրի արքայության այս ավետարանը բովանդակ աշխարհի մեջ պիտի քարոզվի բոլոր ազգերին վկայություն լինելու նրանից հետո վերջը պիտի գա Սիրելիներ Հիսուս Քրիստոսն ասում է որ այս աշխարհի վրա տեղի ունեցող այս բոլոր երևույթները տանելու են մեկ բանի է սիրելիներ որ շատերի սերը պակասելու է Սիրո պակասության են տանելու։ Բայց Աստվածաշունչը դարձյալ մեզ հետևյալ հորդորն է անում, որ Աստված ինքը սիրո աղբյուր է, որ Աստված ինքը սեր է, եւ եթե այդ սերը իմ սրտից մեջ չբնակվեց, իմ սերը բնականաբար կպակասի։ Կարդում ենք Եփեսացի թղթերը։ Պողոս առաքյալը այսպես էր խոսում Եփեսացի թղթերի առաջին գլխի 3-րդ համարում, ասում էր օրդնյալ է Աստված մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայրը, որ մեզ օրնեց բոլոր հոգևոր օրնություններով երկնավորների մեջ Քրիստոսով։ Սիրելիներ, Եփեսոսի եկեղեցին սիրո մեջ տարածված էր։ Եփեսոսի եկեղեցին սիրո մեջ կար, բնակվում էր սիրո մեջ, սիրո թագավորություն էր եկեղեցու մեջ, որովհետև Պողոս հենց այդպես էր արտահայտում, օրնյալ է Աստված մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայրը, որ մեզ օրնեց բոլոր հոգևոր օրնություններով։ Բոլոր հոգևոր օրնությունների գլուխ գործոցը դասերն է։ Բայց ցավոք սրտի Այս եկեղեցու մեջ սերը երկար չմնաց։ 63 թվականին գրվեց Եփեսացի թղթերը, որ Պողոս առաքյալը այդ տողերը գրում է։ Եվ եկավ 96 թվականը, երբ որ Հովհանես առաքյալը գրում էր հայտնությունը, հայտնության երկրորդ գլխի մեջ, նա տեսեք ինչ է գրել Եփեսոսի եկեղեցու նկատմամբ։ Գրված է հետևյալ տողերը՝ հայտնության երկրորդ գլուխ 8-րդ համարից, մեկները 3-րդ եւ 4-րդ համարները, 3-րդ, 4-րդ եւ 5-րդ համարները։ Համբերություն ունենալով նեղություն կրեցիր իմ անվանս համար եւ չթուլացար։ Բայց քեզ դեն մի բան ունեմ։ Քու առաջվա սերը թողել ես։ Միտքդ բեր հիմա որտեղից որ ընկար ու ապաշխարի եւ քու առաջվա գործերը տարա։ Եթե ոչ, շուտով պիտի գամ եւ քու աշտանակը իր տեղից պիտի շարժեմ, եթե չապաշխարես։ Սիրելիներ, ընդամենը 33 տարի էր անցել հայտնության Եփեսոսի նամակի եւ հայտնությունում գրված այդ հատվածի միջև ընդամենը անցել էր 33 տարի եղբայրներ եւ քույրեր բայց սիրո պատասխաններ եկել այս եկեղեցու վրա մենք չպետք է ամեն մեկս էլ մեզ վրա վստահություն ունենանք մենք պետք է կարչենք մեր Տիրոջից կարչենք մեր Տեր Հիսուս Քրիստոսից որ ինքը սիրո աղբյուր է որ ինքը սիրո մեծություն է, որ ինքը սիրո երջանկություն է, որ ինքը իր սիրով տարածվում է իր եկեղեցու մեջ
Եվ իր սուրբերի մեջ դնում է այդ ծերը, որպեսզի սուրբերը միմյանց նկատմամբ լինեն հոգատար եւ լինեն սիրալի։ Բայց եթե մենք զգուշություն չանենք եղբայրներ եւ քույրեր, մենք կկորցնենք Քրիստոսի սերը եւ կգա ժամանակ, որ Աստծո օգին մեզ կհանդիմանի ասելով, որ թողել ես քո առաջվա սերը։ Եթե չապաշխարես, գալու եմ քո աշտանակը տեղից չարժելու եմ։ Այսինքն, սիրո պակասը Աստվածաշունչը կապում է անապաշխար վիճակի հետ, սիրելիներ։ Որ եթե մեկի սերը պակասում է այս անձնավորության կյանքում ապաշխարությունը ցածր մակարդակի վրա է իջնում։ Թող Տիրոջ աննը փառավորվի։ Ես ուզում եմ, որպեսզի մենք նկատի ունենանք այս գալիք դժվարությունները, այս գալիք նեղությունները եւ նկատի ունենանք, որ մոլորությունը գալու եկեղեցու վրա, խրովությունը լինելու եկեղեցու ներսում, հալածանքը լինելու, կայթակղությունը լինելու եւ սիրո պակասությունը լինելու։ Բայց այս ամենի պատասխանը մեկն է. Հիսուս Քրիստոսի թագավորությունը մեր սրտերի մեջ։ Եթե ես իմ սրտիս մեջ Հիսուս Քրիստոսին որպես Տեր ու Փրկիչ եմ ընդունել եւ շարունակ նրան իմ սրտիս մեջ որպես Տեր ու Փրկիչ ճանաչում եմ եւ իրան չեմ վանում իմ սրտից, այնպիսի գործեր չեմ անում, որ ինքը ինձանից նեղանա, որ ինքը ինձանից խրովի, որ ինքը իմ սրտիցս հեռանա, սա նշանակում է, որ ես պատրաստվում եմ այս գալիք փորձություններին։ Այլապես, եթե ես նրան վշտացնում եմ, եթե ես նրան խրովեցնում եմ, ուրեմն նշանակում է, որ ես անփույթ եմ իմ ապագայի նկատմամբ, որ պետք է գա եկեղեցու վրա։ Թող Տիրոջ աննը փառավորվի եղբայրներ քույրեր։ Ես չգիտեմ, որքանով են մտքերը, որ սրտիս մեջ դրվել էր, կարողացա փոխանցեմ ձեզ, բայց այնուամենայնիվ մի բան գիտեմ։ Եթե դուք հավատքով եք նայում Աստվածաշնչի խոսքերին, Աստված այդ խոսքերի պատուգը բերում է ձեր կյանքի մեջ։ Թող Տիրոջ աննը փառավորվի։ Ես կուզեմ, որպեսզի եթե մենք վերջում աղոտ կանելու լինենք, մենք աղոտ բարձրացնենք մեր անձերի համար։ Որ Աստված մեր անձերի մեջ իր երկնային շնորհքը տարածի, իր երկնային զորությունը տարածի, որ մենք կարողանանք այս հոգևոր պատերազմի մեջ հաղթական գտնվել։ Թող Տիրոջ աննը փառավորվի։